կարելի է հայտարարությանը, հա, այսպես կոչված մտավախությանը, թե գերիներին ձերբակալում են, հնարավոր է խոշտանգեն, չէ՞ կարծում եք։ Դուք Ալիևի կարծիքները Հայաստանում ուզում եք տարածել։ Չէ, ես ուզում եմ արձագանք։ Ես չեմ ուզում արձագանք։ Դուք ինչ եք դա բերում այն ներքաղաքական օրակարգ։ Դուք Ալիևի պրոպագանդիստն եք Հայաստանում։ Չէ, Ալիևը ասում է, այն ինչ իրան է ձեռնտու, դուք ինչ եք այդ հարցը բերում պտտում։ Դուք ինչ եք Ալիևը, ասենք, մի բան ասում, չէ՞։ Դուք հիմա եկել եք, ինձ ասում եք, այսպես բան է ասում։ Իսկի բաց ինձ ասի, որտեղ դա իրան է ձեռնտու։ Ալիևը դա ասել է միջազգային հանրության իլուր։ Հա, ես։ Եվ դրա համար ենք մենք կարծիք հայտնում, դա չի ասել իր նեղ անձնական երկրի ներսում, որ մենք բերում դա օրակարգ ենք։ Գերիների պրոցեսը։ Հասկացա, դուք դա ինձ ինչ եք հարցնա, ի՞նչ շահնա։ Ինքը ասել է, ի՞նչ շահը իր համապատասխանող բան։ Դուք ինձ ինչ եք հարցնում։ Դա իրականությանը է, ի՞նչն է մոտ։ Որ ի վերջո իրենց հաջողվեց համոզել Հայաստանի իշխանությունը։ Բայց հարցը այլ բաներ վերաբերում։ Կարծեմ նոր հարց եք դուք տալիս։ Չէ, նաև այդ Զանգեզուրի միջանցքի կապված հարցն է դուք տալիս ձեզ։ Ինչ հարց։ Ինքը ասաց, որ մեզ հաջողվեց համոզել Հայաստանի իշխանությունը, որ միջանցքը անհրաժեշտություն է եւ կլինի միջանցքը առաջիկայում, թե քննարկենք իրավական։ Դուք տեսել եք, դուք տեսել եք ոչ միայն Հայաստանի վարչապետի ասացը, թե եթե դա ձեզ չի հետաքրքրում, դա այլ հարց է։ Նույն գիշեր, չէ, չեմ ասում միջանցքի։ Հա, ես հասկանում եմ, որ հա ձեզ մենակ դա է հետաքրքրում։ Ես հասկացա, ձեզ թողեք պատասխան։ Հասկացա, ձեզ լավ, ես հասկացա, որ թողեք պատասխան։ Դուք հիմա ինձ ընդունեք։ Ես թողեք պատասխանեմ հարցին, մարդու։ Չէ, չեք հստակեցնում, խնդրում եք հստակեք։ Ես խնդրում եմ զինվել համբերությամբ, ես կպատասխանեմ հրապարակ օդաթերթի լրագրող Լուսինե Շավերձյանի հարցին, հետո կանցնեմ ձեր հարցին։ Ես հասկանում եմ, որ ձեզ մեր վարչապետի ասածը միգուցե երբեք կանել, չի հետաքրքրել։ Բայց ինձ ստերը չեն հետաքրքրում։ Մենք լսել ենք, քանի անգամ է ստել։ Եթե դուք այդ կոնտեքստով եք խոսում, ապա պատասխանս դա է։ Հիմա լսեք, եթե ինձ էլ հետաքրքրի, ինքնաբան եք, ինչ եք որ։ Եթե ստել, նույնպես եմ ասում։ Հիմա եթե ստելով առաջնորդվենք, ես էլ ձեր հարցին չպետք է պատասխանեմ։ Ինչի՞։ Հիմա թողնեք ես ավարտեմ։ Թողնեք ես ավարտեմ, բայց նաև նա եղել է ձեզ համար հատուկ ասեմ, Շառլ Միշելի հայտարարությունը։ Իր ասուլիսը երկու, որը ես չգիտեմ դուք նայել եք, թե Շառլ Միշելի ասուլիսը նայել եք, ինձ թվում է չեք նայել, որովհետև այնտեղ կային դրվագներ, որոնք ներառված չէին հայտարարության մեջ, եւ այդ բոլոր հարցերի պատասխանները կային։ Ուշադրին նայեք եւ ասուլիսը, եւ ընթերցեք, եւ ի՞նչ։ Պատասխանեք, ի վերջո միջանցքը լինելու է, թե չի լինելու։ Հիմա հայտարարում են միջանցքը լինելու։ Ո՞վ է հայտարարում։ Թե չի լինել։ Կա արդեն կարևոր չէ լինելու այդ միջանցքը, թե չի լինել։ Հայաստանի դիտանկյունից, Հայաստանի տեսանկյունից չի լինելու։ Մենք թույլ չենք տալու դա։ Հիմա ի՞նչն է ձեր հարցը։ Ասում եք Ալիևը ուզում է, այո, ուզում է։ Մենք ուզում ենք, ոչ չենք ուզում։ Տեղի ունենում կարծիքների բախում։ Հիմա ի՞նչն է ձեր հարցը։ Մեզ հաջողվել է համոզել, երբևէ չի ասել, մեզ հաջողվել է համոզել։ Միշտ խոսել եմ միջանցքից։ Չէ, 3-4 ամիսը ասում են, որ գնում են։ Համոզել, մենք դա ներկայացնենք որպես Ալիևի երազանք, իսկ հիմա նա ասում է, մեզ հաջողվել է համոզել։ Ես հիմա նույնս եմ ասում, կա հայտարարություն, այնտեղ գրված է, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել բացել երկաթուղին պարիտետային սկզբունքով, այսինքն ինչ կարգով որ մենք ենք բեռնել տեղափոխում, նույն կարգով եւ իրենք են տեղափոխում։ Դուք հիմա սա ինչ եք կոչում, միջանցք թե ոչ միջանցք, թե խոհանոց, թե անցում, թե մայթ, թե ճեմուղի, ո՞նց եք սա կուզում կոչել։ Ձեզ այդ բառն է հետաքրքրում, թե երևույթը։ Ինչ եք հասկանում միջանցքի մասին։ Երկաթուղու մասին էր խոսքը։ Զանգեզուրին հարգելի Ադրբեջանի նախագահանի ստապով։ Քիվի 5-ը գնացել, հա։ Այո, բացահայտում էր ձեր համար։ Հա, շատ տխուր բացահայտում էր ինձ համար։ Ձեր ցավում եմ ձեր համար։ Ես էլ ձեզ համար եմ ցավում։ Պարոն Եղոյան, այսօր վարչապետը հստակեցրել է երկաթուղու մասով։ Բայց ո՞նց չցավամ, ո՞նց չցավամ, եթե ասում եք երկաթուղու մասին չի խոսքը, երբ որ դեռ սևով սպիտակի վրա գրված է։ Լսեք հարցը։ Երկաթուղու մասին չի խոսքը, երբ որ նկատի ունեն միջանցք ասելով։ Միջանցք ասելով նկատի ունեն այն սկզբունքները, որ այսօր կիրառում է Գորիս Կապան ճանապարհին Ադրբեջանը։ Արդյոք չեն հակառակը, դրա հակառակն է։ Միջանցք ասված է, դրա հակառակն է։ Տեսեք, դուք դա էլ չեք հասկացել։ Այն ինչ որ այսօր կիրառվում է Գորիս Կապան ճանապարհին, դա միջանցքի հակառակն է, այսինքն կա մաքսակետ, այնտեղ իրենք մաքսեր են գանձում։ Միջանցքը այն է, որ մաքսակետ չկա։ Իմանց այդ հարցը ո՞րն է։ Ահա, Հայաստանի դեպքում միջանցքի գաղափարը մերժել, ինքն ո՞ն է։ Եթե դուք ասում եք միջանցք չի դինելու, ի՞նչ նկատի ունեք։ Այսինքն Ադրբեջանի ո՞ր պահանջն եք մերժում, երբ որ ասում եք, որ միջանցք չի դինելու։
ինչ է ուզում Ադրբեջանը եւ դրա դիմաց ինչ է ասում Ադրբեջանը։ Էքստրատերիտորիալ տարածք չի լինելու։ Էքստրատերիտորիալ տարածք չի լինելու։ Ցանկացած Հայաստանի Հանրապետության պետական սահմանից ներս գտնվող ցանկացած քառակուսի սանտիմետր հողի նկատմամբ վերահսկողությունը լինելու է Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո, թե ինչպես կվերահսկի այդ տարածքը, ինչ կարգով, ինչ կանոնով, ինչ մաքսավճարով, ինչ մաքսակետով, ինչ ռեժիմով, դա արդեն որոշում է Հայաստանի Հանրապետությունը, ճիշտ այնպես, ես ձեզ մի հատ պարզ օրինակ բերեմ, որ պարզ լինի։ Պատկերացրեք, որ եթե հիմա օրինակ Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ, ավտոմատ բոլոր մաքսավճարները պատկերացնենք նման իրավիճակ, ավտոմատ բոլոր մաքսավճարները վերանալու են, բայց Հայաստանի տարածքը մնալու է Հայաստանի տարածք, Ադրբեջանի տարածքը մնալու է Ադրբեջանի տարածք, այսինքն այստեղ միջանցք ասվածի նյուանսը այն է, որ տարածքը ունի էքստրատերիտորիալ, գիտեք դա ո՞րն է, էքստրատերիտորիալ կառավարում, այսինքն պետության ներսում այլ միավորի կողմից կառավարում, թե չունի, այդա եթե չկա էքստրատերիտորիալ կառավարում, ուրեմն դա էլ միջանցք էլ չի, քո պետության ներսում դու ո՞նց ուզում ես քո հարաբերությունները Իրանի հետ, մի ձև ես կարգավորում, Վրաստանի հետ մի ձև ես կարգավորում, էքստրատերիտորիալ կառավարում Հայաստանի Հանրապետության տարածքի ներսում չի լինելու, հետևաբար միջանցք չի լինելու։ Հիմա եթե ռուսներ խաղապահ չէ սահմանապահ, երկրորդ հիմա ռուսական Ռուսաստանի սահմանապահները կանգնած են մեր օթակայանում, եթե գիտեք, կանգնած են Հայաստան-Իրան սահմանին, եթե դուք դա համարում եք էքստրատերիտորիալ կառավարում, դա էքստրատերիտորիալ կառավարում չի, իրենք անցնում են Հայաստանի Հանրապետության օրենքներով սահմանված կարգ ու կանոնով, իրանական բեռները, չգիտեմ, արաբական բեռները, սահմանի, ոչ թե մեր պետական, չէ, դա սահման մտնելուց նույն բանից են խոսում, ասենք գորիս կապան ներողություն, Սյունիքով նախճական կողող այդ հատվածը մեր սահմանը չի, մեր տարածքն է պետության, երբ Արաքս գետը դուք անցնում եք իրանական կողմից, դուք հայտնվում եք Հայաստանի տարածքում, յուրաքանչյուր հաջորդ սանտիմետրը Հայաստանի տարածքն է, դուք ենտեղ տեսնում եք ռուս սահմանապահների, ճիշտ է, ես նախ չգիտեմ ընդհանրապես այդ ճանապարհը լինելու է թե չի լինելու, սկսենք այդտեղից, մենք հենց այդտեղ չենք էլ հասել, բայց խոսքը այստեղ վերաբերում է էքստրատերիտորիալության բացառման, քո երկրի ներսում դու ես որոշում ինչ տեղի կունենա, իսկ թե ինչ տեղի կունենա, դա արդեն այլ հարց է։ Պարոն Եղանյանցին, այդ բեռները Հայաստանում ստուգվելու են անցնելու, Թուրքիա գնացող բեռները, իհարկե, երկաթուղին եք ասում, թե այո, ամեն դեպքում, այո, իհարկե, բայց հենց դա է, հենց դա է ամբողջ դրամաբանությունը, որ դու վերահսկում ես քո երկիր, ինչ մտավ, ինչքան մտավ, ուր գնաց և որտեղով դուրս եկավ, ոնց էլ որ Իրանից մտնում ա գնում ա Վրաստան, օրինակ, մենք գիտենք, չէ, ինչքան, ինչ գնով, ուր գնաց, նույնն է պետք ա լինի այնտեղ։ Եվ երեք Թուրքիայի նախ արտգործնախարարը արդեն անուն հնչեցրեց, արդյոք հայտնի է թե ով է լինելու Թուրքիայի հետ հարաբերությունը։ Մեր կողմից, չէ, այսպես չէ։ Անուններ քննարկվում են։ Նույնիսկ եթե քննարկվեն էլ, ես չեմ քննարկի ստեղ։ Դե կարծում եմ ինչ չափորոշիչով պետք է ընդդրվի այդ բանագնացը, ինչ ունակություններ, հնարավորություններ պետք է։ Փորձառու։ Այդ չափորոշիչ ինչ թվում է հերիք կլինի։ Ըստ էության Թուրքական կողմից որևէ նախապայմաններ, ինչպես դուք տեսաք, չեն առաջ չեն քաշվել, հիմա ձուկը ջրում ինչ խոսենք, որևէ նախապայման առաջ չի քաշվել և իրանց կողմից նշանակվել է բանագնաց, մեր կողմից ինչ կա էլ պետք, միշտ, հիմա միշտ չի, հիմա դեկտեմբերի քանիսն այսօր 16-ն է, ասելեք նրան, որ այսինքն առանց նախապայմանների, նախապայմանը որտեղ հայտարարում, դուք ինչ եք դա ինձ հարցում, դուք չեք լսում Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությունը, դուք չեք լսել, եթե այնտեղ նախապայման հնչեցվել է, ասենք ես էլ իմանամ, բայց մեկը մյուսի հետ ինչ կապ ունի, հա դուք դա մի պետություն եք համարում, ես ուզեմ ես այդտեղ համագործակցող եմ, բայց տարբեր Ադրբեջանը միշտ չի, որ Ադրբեջանի ու Թուրքիայի շահերը համընկնում են, մեծամասամբ համընկնում են, որոշ տեղերում կարող են և չհամընկնել, նույնիսկ մի պետության մեջ տարբեր կառավարող թիմերի շահեր կարող են չհամընկնել, դուք եկել ասում եք, ես քանի որ դուք այսքան ուշադիր եք կարդում, նաև ուշադրություն դարձրեցիք, որ Շարլ Միշելը ասեց, որ
պետք է նայել ոչ միայն մամուլի համար ասված հայտարարություններին, այլև տեսնել, թե մարդիկ ինչ են խոսում փակ դռների հետևում։ Այդքան ամեն ինչ, այսինքն երբ հարցը հասնում է, չէ, խոսքս Ալիևի մասին էր, էլի։ Երբ հարցը հասնում է իրենց հայտարարություններին, ասում եք դե հայտարարես։ Երբ հարցը հասնում է մեր հայտարարություններին, ասում եք դե հա, դա հայտարարություն է։ Դա էն էլ է հայտարարություն։ Ավելի մանրամասն ինչ կուզեք, եթե դուք ո՞ր հարցը։ Եթե դուք, ես չգիտեմ, դուք արտացեք այդ Շարլ Միշելի հայտարարությունը։ Ինձ թվում է մոտ ներքին զգացողություն կա, որ այստեղ շատ քչերն են արտացել, առավել ևս բնագրով։ Եթե կարդացած լինեիք, այնտեղ այնքան մանրամասն գրած, կարելի ասել սղագրությունն է, ամբողջ 4.5 ժամվա գրած։ Հիմա դուք ինձ ի՞նչ եք հարցնում, ի՞նչ հարց է ձեր մոտ ցակել։ Օրինակ, կարող եք ձեզ մոտ ցակած հարցը ասել։ Միջանցքի մասին բացատրությունը որ չեմ չկա ազդեցության, չեմ լսում մեր իշխանությունից, լսում եմ հանկարծ Ալիևից այդ արդյունքը, որ համաձայնություն կա։ Հա, դուք դա ընդունում եք որպես փաստ արդեն։ Չէ, ասում եմ ինչու այդ բացատրությունը չի տա։ Դա բացատրություն չի, դա ցանկություն է։ Դա իր ցանկությունն է, բա ումից լսեք իր ցանկությունը, մեզնից, ինքը իր ցանկությունն է հայտնում։ Ինքը մեծ ցանկությունն է կա։ Վարչապետը, վարչապետը գրեց, հանդիպումից առաջ գրեց, որ դա անընդունելի է եւ նույնը ասելույա հետո հանդիպումից հետո էլ ասել։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ վարչապետը այդ ամենը հայտարարում է Facebook-ին։ Հիմա դու դա եք, դու ինքդ ես ընդունել։ Լուսինե ջան, դու ու ձեր թերթը, դա ինքդ ընդունել։ Ախր երիկա կախվեք մեր թերթից։ Թերթից չեն կախվում, Լուսինե։ Ինչ արեք։ Դե արդեն ասեք, դեր եք դուք ոնց որ բան եք անում։ Ինչ է կանոնը։ Հոգնել էդ բառը Պաշարից, այդ ձեր բառը Պաշարից չեք հոգնել։ Չենք հոգնել, լավ կլինի հոգնեք, որտեվ դա չաշխատեց։ Լավ կլինի հոգնած լինեիք։ Եթե ուշադիր լինեիք դաշտին, հոգնած կլինեիք այդ բառը Պաշարից։ Թալմացնեք, չէ, այդ բառը Պաշարից, թալմացնեք ձեր բառը Պաշարը։ Ու այդ ու ընդհանրապես սանից հետո իմ հետ ընդհանրապես ես ձեզ հետ չեմ շփվի այդ բառը Պաշարի համար։ Չէ, դա չեմ կարող, որտեղ դա տեխնիկապես հնարավոր չի։ Դուք թող չխանգարի։ Ասեք։ Գնել Փարոն Եղանդան Ռուբինյանը ասաց, որ Գորիս Կապան ճանապարհը ստեղության որևէ քարտեզով հայկական չի։ Ո՞րն է քարտեզը, որը հիմքը քաղաքացիական պայմանագիրը բնդում է, որ այդ ճանապարհը Ադրբեջանի է։ Կան մի շարք ռազմական քարտեզներ, մի մասը հաստատված է երկու պետությունների կողմից, նկատի ունեմ ՀՍՀ-ի եւ ԱՍՀ-ի կողմից, խոսքը 26 թվականի քարտեզի մասին է, դրանից հետո եղել են արդեն մի շարք վերաձևումներ, վերափոխումներ, որոնք ըստ էության չեն էլ հաստատվել պետությունների կողմից, այլ եղել են ավելի ցածր մակարդակում, եւ վերջին քարտեզը այդպեսի 1974-ի ռազմական քարտեզն այն, որում այս հարցը տալու համար, այս հարցի պատասխան ունենալու համար անպայման չի է դուք որ ռազմական քարտեզը նայեք, դուք կարող եք ուղղակի ցանկացած մեկին հարցնել, գնալ Սյունիք ու հարցնել, այսինքն այդպես չի ոչ որ գախնի, ասենք այն թվականներին ապրած, այնտեղ ապրած, աշխատած մարդկանց, շինարարություն արած մարդկանց, հողակտորներ ունեցող մարդկանց կարող եք ուղղակի հարցնել, կարող եք գնալ հիմա գյուղը, ասել որտեղ է ձեր հողը վերջանում, իրենք ձեզ ցույց կտան մետրով, բայց եթե շատ եք ուզում, ապա 1974-ի ռազմական քարտեզը, որտեղ բլերակների մակարդակով աշխատում սահմանը, դա վերջին քարտեզն է, բայց դա այլ է, կառուցվել է 50-ականների հիման վրա, նաև 20-ականների հիման վրա, ասում եմ, որ ընթացքում փոփոխություններ եղել են, բայց ոչ ամենտեղ։ Օրինակ Ալ Լճերի շրջանում փոփոխություն եղել է, մի քանի հատվածներ, Տավուշի հատվածներում փոփոխություններ եղել են, բայց նրանք եղել են ասես կոլխոզների մակարդակում եւ այլ։ Ինչու հենց 74-ին, որովհետեւ դա ամա։ Եվ արդյոք 74-ին։ Չէ, այդ մասը մյուսներում էլ է նույնը, այդ մասը նախորդում։ Չէ, բայց օրինակ քարտեզագետներն ասում են նույն Էվազլին 1940 թվականին բռնազավթրին եւ դրվել Ադրբեջանին։ Ինչու մինչեւ 1940 թվականը։ Օրինակ 20-ականներին։ Օրինակ 20-ականներ, որ ավելի շահավետ են դեսնատիպը։ Ես նույնպես եմ ասում, մենք հիմք ընդունում ենք 26 թվականի քարտեզ, ես արդեն ասեցի խոսքի սկզբում, որովհետև դա է երկուստեք պետականորեն հաստատված, բայց հասկանում ենք, չէ՞, որ քարտեզագրությունը զարգացել է ժամանակի ընթացքում, ոչ բոլոր թվականների, չէ, նյութական իմաստով, թղթային իմաստով եմ ասում, ոչ բոլոր
հաստատություններին համապատասխան քարտեզներ մենք այսօր ունենք։ Մենք ունենք այն քարտեզները, որոնք որ ունենք, եւ կան բազմաթիվ քարտեզներ, որոնք եթե դա էլ չգիտեք, դա էլ ասեմ, որ մենք չունենք, ոչ էլ Ադրբեջանը ունի։ Այլ ունի Ռուսաստանի գլխավոր շտաբը, որով էլ որ Ռուսաստանի նախագահը առաջարկել է, առաջ շարժվել։ Հիմա այդ քարտեզներով, եթե որոշակի ճշգրտումների կարիք լինի, բնականաբար դա էլ կանենք, այսինքն դեր մտավախություն, բայց դրա համար էլ խոսքը գնում է ընդրվում այն քարտեզը, որի մեջ Գորիս Կապանը, որովհետև դա երրակողմ, որովհետև որի մեջ Գորիս Կապանը, իսկ ձեր ենթադրությունը որն է, որ դավադրություն է տեղ ունեցել, որովհետև դա է մեր երրակողմ ռուսական միջնորդությամբ հաստատված քարտեզը, դա է, երբ որ առաջացել է վեճ, երբ որ առաջացավ վեճը, եւ մենք դիմեցինք, հիշում եք, Ռուսաստանի միջամտությանը, մենք 3 կողմերով համադրեցինք մեր 3 կողմերի մոտ եղած քարտեզը, եւ 3 կողմի մոտ էլ եղավ այդ նույն արդյունքը այս պայծությամբ եղած քարտեզով։ Դեմարկացիան ու դելիմիտացիան շատ բան կարող է փոխել, սահմանները շատ կարող են փոխվել, կախված թե որ թվականի քարտեզով մենք հիմքը վերցնենք, այնտեղ ինչ շտկումներ կլինեն, բայց այս պահեդությամբ իրավիճակը կայունացնելու համար մեզ առաջարկվեց այս քարտեզը։ Այո, վերջին հաստատված Գենշտաբի կողմից վերջին հաստատված քարտեզը, որը որ դուք կարող եք տեսնել ցանկացած զորամասի հրամանատարի սեղանին դրված, ցանկացած զորամասի, դա ինչ-որ գախնի բան։ Չէ, դա հինի մասին է, դա արդեն 20-ականների մասին է խոսքը, այդտեղ արդեն խոսքը հայտարարում եք հստակեցնել, որ դստակ հանելու է 74-ը։ Չէ, հենց դեմարկացիա, դելիմիտացիայի ամբողջ իմաստն հենց այդ է, որ դու նախորդ չգիտես, դու նստում ու խոսում ես։ Այդ ընթացքում ամեն մեկը ունենում է իր մոտ, ամեն մեկը բերում է իր մոտ եղած նյութերը եւ գնում է շատ երկարատև քննարկում։ Ես այս օրինակից արդեն հոգնել եմ, բայց անդադ ասեմ, Վրաստանին է, հիմա Վրաստանի հետ են, չէ՞, այնտեղ բազմաթիվ քարտեզներ կան, վիճելի ո՞ն է, մի հանդամասի հարց կարող է լինի, բայց դա մենք քննարկում ենք։ Հիմա նախորդ մենք եթե իմանանք, որ գծով է լինելու, էլ դեմարկացիա, դելիմիտացիայի մասն էլ անիմաստ, իմաստն էլ չի լինի։ Միթե Ալդեն Ժողովի ամբիոնից Հայաստանի Հանրապետության վարչապետը նախորդ ասում է, որ այդ տարածքը ադրբեջանական է, չի ստացվում, որ իսկ սկզբանե հրաժարվում է դրա հայկական։ Չէ, ոչ, չի ստացվում, ասում է, այս պայի այդ քարտեզով, որը որ մենք այս պային իրավիճակը կայունացրել ենք, այն կողմում է գտնվում, այս ընդվորում դա նույն քարտեզն է, դա նույն քարտեզն է, սա հիշացնեմ, որը որ Սևլիջը մերն է, մենք այսօր որ սան կոկորտ ենք պատրում Սևլիջի համար, բայց այդ նույն քարտեզով ենք, չէ՞ անում։ Դուք այս քարտեզը որ ասում եք, դե լավ, սանով չանենք, Բավոստանով չանենք, բա Սևլիջը ո՞նց պահանջենք, այսինքն որտեղ որ մեզ ձեռնտու է այս քարտեզը, դուք դա ուզում եք պահել, հենց գիծ ինչ նման մի քիչ ներքև, մի քիչ ձեռնտու չի, ասում եք, չէ, այս քարտեզը գցեք մի կողմ, բա դրա համար պատերազմ չի կանելու Սևլիջը, հա, պատերազմ միգուցե եվելի չանենք, բայց պահանջը մնում է, չէ, ու իդեպ այնտեղ դուք օպերատիվ, դուք չգիտեք, չէ, այնտեղ ինչ իրավիճակ է, այդ էլ ասեմ, սեն դարու դեմարկացիայի արդյունքը Սևլիջի տարածքից, որ ասում է, դեմարկացիայի դելիմիտացիայի ամբողջ իմաստը հենց այդ է, մերի ջան, որ գծից մի կողմ մի պետությունա, մի կողմ մի, իսկ Սևլիջը այն նույն ձևով ոնց է, որ դուք եք ասում, ոնց է, այդ նույն վերջի 74-ի քարտեզով, լճի 80, դե ցույց գիտեք էլի այդ հայտնի պատկերները, այդքան քարտեզագետներն ասացին 20-10 լավ տոկոսներով չասեմ, մենն է, հա, այսպես ասեմ, որ դա շահարկվի։ Իսկ հստակություն, որ դելիմիտացիայից հետո ադրբեջանցիները հետ կքաշվեն առաջ եկած տարածքներից։ Որովհետև այնտեղ ասում են, որտեղ զինվորի բոլոր։ Ես վստահ չեմ, որ հիմա կարող է երկնաքեր չեն գնի երկրի վրա եւ երկիրը վերանա։ Ես չգիտեմ վաղը ինչու ինչ կլինի։ Բայց լոգիկան դա է։ Դուք հիմա ինձ հարցնում եք, ոչ, վստահ չեմ, բայց վերջնական ավարտից հետո այո, պիտի հետ քաշվեն, եթե հետ չքաշվեն, կնշանակի, որ դելիմիտացիան ու դեմարկացիան չստացվեց, եթե ասում եք դելիմիտացիա ու դեմարկացիայից հետո հետ կքաշվեն, այո, եթե հետ չքաշվեն, ուրեմն չստացվեց։ Մենք որոշակ ասենք, գոնե 50% հավանականություն, որ հետ կգնան։ Երբ որ լինի դեմարկացիան դելիմիտացիա, եթե մեզ մնա, հետ կգնան, եթե չմնա, չեն գնա։ Այո, հիմա այս դա բանակցությունների հետևանք է, հիմա կարող օրինակ այդ տարածքը, չգիտեմ, տալբեր բանակցությունների արդյունքում մեզ մնա մի քիչ են հաստատները, որ ապացուցեն, որ 20-ականների քարտեզով 20-ականների քարտեզներ չէ, հենց այդ 20-ականներին ունեն, բայց 20-ականներինը մեզ մոտ ոչ թե քարտեզներ են, այլ
պայմանագրերը, փաստաթղթերը, որտեղ կա նկարագրություն, որոնց համապատասխան քարտեզները գտնվում են Ռուսաստանի Գենշտաբում։ Իրավական հիմքի առումով ամենաուժեղը 74-ն է։ Ոչ, 26-ինն է։ Իրավական հիմքի առումով, բայց քարտեզագրական ճշգրտության առումով մեզ մոտ եղած ամենաուժեղը 74-ինն է։ Հայկական կողմը ո՞րն է պնդում այստեղ։ Հայկական կողմը շարժվում է այն քարտեզով, որը որ մեզ առաջարկվել է ռուսական միջնորդությամբ ամսի 12-ի դեպքերից հետո։ Բայց որը որ ամենաձեռնտուն չի։ Տեղ կա ձեռնտուն, եմ ասում, եթե այնտեղ մի բան փոխեք, այնտեղ տեղ կա ձեռնտուն, ա տեղ կա ձեռնտուն չի, նայած տեղ։ Բայց հիմնականում այո, 26 թվականի սահմանը, որովհետև 26 թվականին Հայաստանի տարածքը 31,000 քառակուսի կիլոմետր է, ոչ թե 29.8. Այսինքն Հայաստանից օտարվել են որոշ տարածքներ այդ թվականների ընթացքում։ Օրակարգում կա, որ դա բերվի։ Իհարկե կա, իհարկե կա, բայց դա դեմարկացիան, դելիմիտացիան հենց դրա համար է, չէ՞։ Բայց ամբողջ իմաստը հենց դա է դեմարկացիայի ու դելիմիտացիայի, ու հենց դրա համար է ըստեղության Ադրբեջանը խուսափում այդ գործընթացից։ Չեք տեսնում, որ խուսափում է։ Ամբողջ ռեսուրսը չի հավաքանին, հավաքվել է որոշի հիմա, ինչ։ Ես օրինակ ընդհանրապես չեմ, մեկը ես ընդհանրապես եմ։ Դա այլ հարց է, ես ձեր հարցին պատասխանեցի։ Ես Ձեր իմ պատասխանը կտրում է մնացած բոլոր հարցերը, իմ պատասխանը մնացած բոլոր հարցերի ճիշտ այնպես, ինչպես ֆրակցիայից դուրս եկած պատգամավորը չի կարող լինել, ազգային ժողովի նախագահ, տեղակալ, հանձնաժողովի նախագահ, տեղակալ եւ այլ ղեկավար պաշտոններ ունենալ ազգային ժողովը, նույն ձևով նույնը վերաբերում է քաղաքին, ավականում, նաեւ մեր քաղաքի պարլամենտն է։ Քաղաքապետը պետք է լինի որևէ ֆրակցիայի անդամ, ավականու որևէ ֆրակցիա ներկայացնի որևէ քաղաքական ուժ, չի կարող լինել որևէ քաղաքական ուժի հետ կապ չունեցող քաղաքապետ, այդպես չի լինում։ Դա օրենք, չէ՞, հա, չէ, ինքը մենք իանով ենք, հա։ Հա միգուցե ինքն է մեզանով հաղթել, չէ՞, չեք մտածել, այդ տարբերակը չէիք մտածել։ Այդ ձեր մտքով այդ տարբերակը չանցա, թե չէ չէինք հաղթել, չէ՞։ Թե չէ 10% էինք հավաքել, հա։ Պարոն Եղոյան, վերադառնալով, խնդրում եմ ձեզ, մեկը քաղաքացիների նկատմամբ, որ իրենք ընտրել են իրենց քաղաքապետ Հայրմարությանը։ Իրենք հենց այդ ասում, քաղաքապետ չեն ընտրել, ընդհանրապես քաղաքական պաշտոնյաները, եթե չգիտեք, փոխվում են քաղաքական դրդապատճառներով, դա շատ նորմալ է, այո, քաղաքական պաշտոնյաները փոխվում են քաղաքական դրդապատճառներով, դա հոգեշնչարայուղից չեն խոսում, որ բողոքում են։ Ինչու՞ դա հիմա հիշեց իշխանությունը, որ պետք է Մարությանին ամստավորել։ Հիմա չի հիշեց, հիմա է տեղի ունեցել, խզում է, հիմա ենք այդ մասը խոսում, այո։ Որտեղ խոսում է, որ պատերազմից հետո այլևս չի շփվել Մարությանը Քարոզարշավ, ինչի մասնակցեց հունիսի։ Երևի պետք է պատերազմից հետո այս հարցով զբաղվել, որ ռիպսի մենել հարցեր հիմա դրա ժամանակն է։ Ասենք թե եւ մենք հասկանալ ենք հաղթել այդ պայմանավորվածությունը, բայց ի՞նչ կուլիսային, շատ բաց խոսակցություն է, էլի պարզ չի արդեն, ցոս, ի՞նչ կուլիսային, օրով ժամ, իրարդյուն ժամկետ է դրվել, հիմա դա ի՞նչ էական է, պահը ի՞նչ էական է, քաղաքական, նու դա տևական process է եղել իրականում, դուք ավականու անդամների հետ էլ էլի շփվեք, ես օրինակ, հա, ես կարող եմ այդքան մանրամասնությամբ շատ բան չիմանամ, իրանց էլ հարցը, եթե, հա, եթե լինում է բաժանում, եթե լինում է խզում քաղաքապետի եւ իր ներկայացած քաղաքական թիմի հենց ավականու միջով, դա շատ բնական է, որ եկեք ես բառ առ բառ չասեմ, դուք հասկացեք, էլ ես բառ առ բառ եկեք չասեմ պատասխանը, բայց բանը էլի հանագումարի բերեք էլ իմ ասածը։ Քաղաքական
Խոնանդամները տարբեր տեսակետներ էին։ Ասեմ, բառացի պատ։ Դա ես չի որ պետք է ասեմ, էլ էթիկապես ճիշտ չի որ մինչև վերջ ասեմ։ Բայց ինչքան է ճիշտ, որ ասենք ճիշտ է, որ հեղափոխությունից հետո անկան ուսակցապետությունը նորից հաղթիվում, այսպես թե դա դեմ մարդու է դնեն։ Բայց դուք մի օք են, հա, ճիշտ որակումներ եք տալիս։ Ես նկատի ունեմ։ Այսինքն նախ արդեն գիտեք ով ալինելու, հիմա էլ պիտակում եք անդեմ։ Ես չեմ հասկանում, ի՞նչ անշակում, ի՞նչ անշակում կուսակցա պետություն, մի հատ հասկանանք էլի։ Հիմա ես հարց եմ տալիս, հիմա որևէ մեկը բոլոր ֆրակցիաներից ի դեպ, տեսեք, մենք ունենք հանձնաժողովներ եւ հանձնաժողովների նախագաներ ընդ որում անդիմադիր կուսակցություններից են, չէ՞։ Հիմա եթե որևէ մեկը լինի օրինակ Հայաստան ֆրակցիայից կամ պատիվ ունեն ֆրակցիայից, այդ ֆրակցիայից դուրս գա, ինքը պետք է լքի նաեւ հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Լիցուկ եթե խոսենք իրենց ղեկավարած հանձնաժողովների մասին, դա իրենց կվոտանա, այլ չասած իշխող ֆրակցիայի մասին, դա քաղաքական տրամաբանությունն է հուշում, որովհետև քաղաքացին պատասխան է պահանջելու այն քաղաքական ուժից, վաղը միշտ որ դուք ինձ հարց տաք, պետք է ասեք, պետք է գաք ինձ հարցնեք, չէ՞, ասեք մենք ձեզ քվենք տվել, հիմա ես եք արել, ենեք, ես ձեզ չեմ կարա ասեմ, գիտեք, մոտավորապես 2-2.5 տարի անց քաղաքական կապը խզվել է, դուք ինձ հարցնեք այդ 5 տարվա առաջին 2.5 տարվա հետ կապված, այն մյուս 2.5 տարվա համար ես պատասխան չտամ, ասեք, բա դուք ինչ թիմ էիք, բա դե որ պատասխան չէիք տալու, փոխեիք քաղաքապետին, որ վերջնահաշվարկով մենք ձեզանից պատասխան պահանջենք։ Ես միշտ ասել եմ, որ ժողովուրդն է իշխանության տերը, հիմա որևէ մեկը չի տեսնում, ներեցեք ակաբարտեմ, որևէ մեկը փողոցում չի տեսնում մարությանի հրաժարականը պահանջող քաղաքացիների, եթե նման բան լիներ, դա ուրիշ։ Ես ձեր ղեկավարն է ասել, ունենք 3 միլիոն վարչապետ, ժողովուրդն է իշխանության տերը, կա ժողովրդավարություն։ Ես նույնս եմ, ես երևի իզուր եմ խոսում, կարող անիմաստ եմ խոսում, քաղաքապետին, ուրեմն ժողովրդին, Երևան քաղաքի ղեկավարը մանու ներկասնա ավականին։ Պարոն Եղուան, հիմա ձեր հարցը ո՞րն է, ասում եք ցույց, մենք չենք ասում ցույց բողոք կա դրա համար, ասում եք տեղի ունեցել քաղաքական խզում, նույնա ոնց որ այլ քաղաքական թիմում այլ քաղաքական փոփոխություն լինի, ի՞նչն է այստեղ անդրադառնալական։ Պարոն Եղուան, դուք ասում եք, տեսեք, որ քաղաքացիները ընտրել են Երևանի ավականին, նաև քաղաքապետ, այո, այսինքն իմացել են, որ քաղաքապետի տեսնածուն Հայկ Մարությունը քարոզարշավ է իրականացրել եւ ընտրել են իրենց քվեն տվել են հենց նրան, այսինքն իսկ զբանե իմանալով որ նա է լինելու քաղաքապետը։ Այս պարագայում հիմա որ դուք ասում եք ընտրել է ավականին նոր քաղաքապետ եւ հիմա այդ քաղաքական խզման պատճառով պետք է քաղաքապետի դրամաբանությունն է ասում, այդ ձեր ասածը նույնն է, ոնց որ հիմա ասեք, այ գիտեք, քաղաքացիները ընտրել են օրինակ ԿՊ-ին իմանալով, որ չգիտեմ, Ալեն Սիմոնյանը կլինի ազգային ժողովի նախագահ, Ռուբինյանը տեղակալ, Եղոյան Արմանն էլ Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահ, բայց եթե հիմա ես դուրս գամ ֆրակցիայից, ես պետք է այն պաշտոնը ասել եմ ավտոմատ, թեև քաղաքացիները իմացել են, բայց ստացվում է ես իմ այդ կապը քաղաքացիների հետ խզում եմ, այդ դուք արդեն ինձ պետք է գաք հարցնեք, ասեք, բայց չէ՞ որ դուք այս ֆրակցիայով էիք ընտրվել, բայց ինչի՞ եք հիմա դուրս գալիս ու պաշտոնը չեք լքում։ Դա դրամաբանականն է։ Բայց հակառակ հարցը ինչի՞ թե չեք տալիս։ Սա առաջվա այն մեծամասնական ընտրությունները է, չի ախել, որ անձը գնա ընտրվի։ Կարակ փոխենք, հետ դառնանք մեծամասնականին, բայց սա համամասնական ընտրությունն է։ 294100 ձայներ ստացել 2018-ի ընտրությունների 81.6%։ Եվ ցուցակը գլխավորող Մարությանը, այսպես Երևանի ընտրված արդեն քաղաքապետ էր համարվում ըստ այդմ։ Եվ երբ ասում եք քաղաքացիների հետ խզում է եղել, որտեղ եք դա տեսնում քաղաքացիները։ Տեսեք, նա նշում է, որ ասում ֆրակցիայի, այո,